Ավանդույթի համաձայն այս տարի էլ 32-րդ ընտրատարածքի բոլոր դպրոցների առաջին դասարան հաճախող երեխաները ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից կստանան դպրոցականին անհրաժեշտ պարագաներ, պայուսակ, գրենական պիտույքներ, աշխատանքային նյութեր։ 32-րդ ընտրատարածքն ընդգրկում է Տաշիրի, Ստեփանավանի և Թումանյանի տարածաշրջանների 50 համայնք 55 դպրոցով։ Այս տարի այս տարածքում առաջին դասարան կհաճախի մոտ 1000 երեխա, հաշվի առնելով փաստը, որ Կարեն Կարապետյանի կողմից հատկացվող անհրաժեշտ պարագաները ամբողջությամբ բավականացնում են դպրոց հաճախելու համար, ազգային ժողովի պատգամավորի գրասենյակից հորդորում են ծնողներին չգնել նշված իրերը, երեխաները դրանք կստանան դպրոց առաջին անգամ ոտք դնելուն պես։ Գիտեք, առաջին դասարան ծուրբ պայուսակ և դրա պարունակությունը միշտ էլ կախված են ծնողի հնարավորություններից, նրա ցանկություններից։ Մենք մեր նվերները կոմպլեկտավորել ենք այնպես, որ բավականին երկար ժամանակ առաջի դասարանցին գրենական պիտույքների և աշխատելու նյութերի կարիք չի ունենա։ Մեր ընտրած դիդակտիկ նյութերը բավականին օգնում են երեխաներին ակտիվ աշխատելու, զարգանալու, բավականին լավ։ Որպես օրինակ ասեմ, տեսեք, կան գունավոր մատիտներ, որպեսզի երեխան կարողանա նկարել, բայց որպեսզի կարողանա լավ կոնտրաստ տեսնել նաև գույների, դրա համար մենք դրել ենք նաև ֆլոմաստերներ, իսկ որպեսզի երեխան նաև իր ուզած գույնը ստանա, դրա համար կա նաև ջրաներկեր, այնպես որ մենք աշխատել ենք, որպեսզի երեխան զարգանա բազմակողմանի արագ և լավ։ Այնպես որ այս ավանդույթը, այս գեղեցիկ ավանդույթը կա, շարունակվում է և ինձ թվում է պետք է, որ անընդհատ շարունակվի։ Առաջին դասարան հաճախող երեխաների ծնողների հոգսերը թեթևացնելուն միտված այս նախաձեռնությունը երկար տարիների պատմություն ունի, ավանդույթը չի դադարել գործել ոչ մի տարի, այս տարի էլ առաջին դասարանցիների մուտքը դպրոց կնշանավորվի հաճելի և օգտակար անակնկալով։